Բարև ձեզ Armenpress-ի սիրելի հետևորդներ, այսօր կզրուցենք գլխավոր դատախազ տեղակալ Սփյուռքի Գալյանի հետ։ Տիկին Գալյան ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործերով վարչությունը ստեղծումից մինչ օրս քանի սուբյեկտ է ուսումնասիրել, քանի քրեական գործեր են հարուցվել եւ որոնք են ուղարկվել դատարան։ Կազմավորումից ի վեր իրականում մեծաքանակ գրություններ ենք ստացել իրավասու մարմիններից, իրավասու մարմին ասելով նկատի ունեմ հսկող դատախազներին, որոնք հսկողություն իրականացնելիս գործերի քննության նկատմամբ հայտնաբերում են համապատասխան հիմքեր, որ այս կամ այն անձին կարող է պատկանել ապօրինի ծագում ունեցող գույք, եւ ներկա պահին մեր վարույթում գտնվում է շուրջ 300 ուսումնասիրություն, այսինքն 300 անձի վերաբերյալ 300 ուսումնասիրություն, որոնցից մեծ մասը մեզ ուղարկվել է հսկող դատախազների կողմից եւ միայն մի փոքր մասը օպերատիվ հետախուզական գործունեություն իրականացնող մարմինների կողմից։ Ուսումնասիրությունների իրականացման արդյունքներով այս պահին ունենք ավարտված 11 ուսումնասիրություն եւ դրանցից 3-ի պարագայում արդեն իսկ հայցադիմում է ներկայացվել առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարան։ Իսկ որոնք են եղել քրեական գործերով անցնող անձանց գույքերն ուսումնասիրելու հիմքերը։ Հիմքերը, ինչպես արդեն նշեցի, քրեական գործերի առկայությունն է եւ այդ քրեական գործերով անձանց որպես մեղադրյալ ներգրաված լինելու հանգամանքը։ Ինչ դժվարությունների առջև է կանգնել այս ընթացքում վարչությունը, օրինակ եթե եղել են կասկածներ, որ ապօրինի է գույքը, ինչպես է ապացուցել այն։ Դժվարությունները իրականում բազմաթիվ են, քանի որ ինչպես գիտենք, այս ինստիտուտը նոր է ներդրվել մեր պետությունում եւ դժվարությունները սկսած տեխնիկական բնույթից մինչև բովանդակային բնույթի են եւ կազմավորումից ի վեր առաջին բարդությունն այն էր, որ չկար որևէ բազա, որի վրա կարելի էր հենվել եւ մենք ամենասկզբից ինքներս մշակեցինք բոլոր այն փաստաթղթերի նմուշները, որոնցից հիմա մենք օգտվում ենք։ Իսկ ինչ վերաբերում է բովանդակային բարդություններին, ապա այո, որոշակի գործերի պարագայում ապացուցել այս կամ այն գույքի ապօրինությունը բավականին բարդ է, քանի որ մեր երկրում մեծ տարածում ունի այն երևույթը, որ գույքը ձեռք է բերվել ոչ թե իրական սեփական տիրոջ անունով, այլ անձանց անուններով, շատ շահարկվել է այդ թեման զոքանչների, օգնականների, այլ բարեկամների անուններով գույքեր կան, այսինքն գույքերը տիտղոսային սեփականության իրավունքով պատկանում են այլ անձանց, բայց մենք ստիպված ենք լինում ապացուցել, որ այդ գույքերի իրական շահառուն հենց մեզ հետաքրքրող սուբյեկտն է, եւ այս առումով բավականին բարդ է գործընթացը։ Իսկ վաղեմության ժամկետ ունեն։ Վաղեմության ժամկետի մասին շատ է խոսվել, բայց պետք է հասկանալ ինչի համատեքստում է այս հարցը քննարկվում։ Եթե գույքի ձեռքբերման հետ է հարցը կապված, այսինքն տարիներ առաջ անձը ձեռք է բերել գույք, անցել են վաղեմության ժամկետները, հարց է հնչում, հիմա ինչ եք ուզում դուք այդ մարդուց։ Մենք եւ ոչ միայն մենք, այլ օրենքը հստակ պատասխանում է այս հարցին, ասելով, որ ապօրինի ծագում ունեցող գույքը, այսինքն գույքը, որը ձեռք է բերվել ոչ օրինական միջոցներով, այսօր էլ շարունակում է համարվել ապօրինի։ Այսինքն այս առումով ձեռքբերման հետ կապված վաղեմության ժամկետ չունենք մենք եւ հետադարձություն էլ առկա չէ։ Խոսում եմ նաեւ հետադարձ ուժի մասին օրենքի, որը իրականում չկա, քանի որ օրենքը կիրառելի է այսօր եւ այսօրվա հարաբերությունների կարգավորման դաշտում է գործում, այսինքն առկա է ապօրինի ծագում ունեցող գույք եւ պետք է այդ գույքը դուրս բերել ապօրինի տնտեսական շրջանառությունից եւ վերադարձնել այն օրինական տնտեսական շրջանառություն։ Արդյոք համալրվել է վարչությունը նոր աշխատակիցներով։ Ի սկզբանե վարչությունը կազմավորվել եւ սկսել է գործել 5 դատախազի կազմով եւ 3 տնտեսագետի, այնուհետև լրացուցիչ մրցույթների արդյունքում եւ դատախազների եւ տնտեսագետների թիվը համալրվել է, ներկա պահին վարչությունը գործում է 8 դատախազի եւ 6 տնտեսագետի կազմով, բայց հույս ունենք, որ մոտ ապագայում մեր հաստիկները իհարկե կավելացվեն, քանի որ ռեսուրսի խնդիր միանշանակ ունենք։
Եթե պատկերացնենք, որ յուրաքանչյուր դատախազի բարույթում այսօր առկա է 30, եթե ոչ ավել ուսումնասիրություն։ Հարցազրույցներից մեկում նշել եք, որ նախաձեռնում եք ինչ-որ նախագիծ փոփոխությունների ենթարկել։ Կներկայացնեք ինչ նախաձեռնություն է, ինչ փուլում է գտնվում։ Նախագիծը մեր կողմից մշակվել եւ ուղարկվել է Արդարադատության նախարարություն, որպեսզի շրջանառվի, որքանով որ տեղյակ եմ, հանրային քննարկման փուլն արդեն իսկ ավարտված է, այն առումով, որ սպառվել է ժամկետը սահմանված, եւ ներկա պահին մենք նախարարության եւ շահագրգիռ այլ մարմինների հետ գտնվում ենք քննարկումների փուլում։ Կցանկանայի նշել, որ նախագիծը սկզբունքային որևէ բան օրենքում չի փոխում։ Ես կցանկանայի մի բան շեշտել, որ շատ է շահարկվում, այդ թվում նաև մամուլում, որ օրենքը խնդրահարույց է, բազմաթիվ խնդիրներ ունի եւ այդ իսկ պատճառով օրինակ դատավորները հրաժարվում են կիրառել օրենքը եւ այլն։ Նման բան իրականում գոյություն չունի եւ ես կարող եմ խոսել փաստերով։ Եթե օրենքը չկիրառվեր, մենք այսօր չէինք ունենա 80-ից ավել բավարարված միջնորդություններ հենց դատարանի կողմից։ Խոսքը բանկային գաղտնիքի կամ այլ գաղտնիք պարունակող տեղեկությունների ստացման միջնորդությունների մասին է։ Մենք չէինք ունենա բավարարված հայցի նախնական ապահովման միջնորդություններ։ Դրանց թիվը արդեն 10-ից ավել է։ Եվ մենք չենք ունենա դատարան ընդունված հայցադիմումներ, խոսքը արդեն բարույթ ընդունված հայցադիմումների մասին է։ Եվ մենք չենք ունենա այն process-ը, որը ես կոչում եմ, օրենքը նույնպես այդպես է կոչվում, հաշտեցման, բանակցությունների process։ Իսկ մենք այսօր որոշ գործերով ունենք նաև բանակցությունների process, այսինքն կարող եմ արձանագրել փաստարկված, որ օրենքը այսօր շատ լավ աշխատում է եւ բավականին լավ տեմպերով։ Այլ կառույցների համագործակցության մասին խոսեք, միջազգային կառույցների հետ համագործակցում եք տեղական կառույցների։ Տեղական բազմաթիվ կառույցների հետ ենք համագործակցում, պետական մարմինների, որովհետեւ այն տեղեկությունները, որոնք մեզ հետաքրքրում են, պահվում են տարբեր պետական մարմինների արխիվներում հիմնականում, խոսքը պետեկամուտների կոմիտեի մասին է, խոսքը տարբեր նախարարությունների մասին է, Արդարադատության նախարարության, տարբեր նախարարությունների, Պաշտպանության նախարարության, ինչպես նաև բոլոր այն պետական կազմակերպությունների, որտեղ նախկինում մեզ հետաքրքրող սուբյեկտները աշխատել են։ Այսինքն պատկերացրեք մեր գործունեությունը հետևյալ կերպ. այն իրենց ենթադրում է ապացույցների հավաքման գործընթաց, իսկ ինչպիսի ապացույցներ են մեզ հետաքրքրում։ Անձի ցանկացած տեսակի եկամուտների վերաբերյալ ցանկացած ապացույցներ եւ իհարկե նրա ձեռքբերումների վերաբերյալ ցանկացած տվյալներ։ Ձեռքբերումների մասով մենք շատ սերտ համագործակցում ենք նաեւ կադաստրի պետական կոմիտեի, պետական իրավունքների գրանցման ռեգիստրի հետ, ինչպես նաեւ արդեն այս փուլում դատական ակտերի հարկադիր կատարման ծառայության հետ ենք առնչություն ունենում եւ այլն։ Իհարկե նաեւ քանի որ օրենքով մեզ վերապահված է օպերատիվ հանձնարարություններ տալու լիազորություն, նաև սերտորեն համագործակցում ենք ոստիկանության եւ ազգային անվտանգության ծառայության հետ։ Ինչ վերաբերում է միջազգային կառույցներին, ապա պետք է նշեմ, որ սկզբնավորումից ի վեր դատախազությունը անդամակցում է Կարին միջազգային նետվորքին, որի միջոցով կարողանում ենք ստանալ եւ ուղարկել միջազգային հարցումներ։ Իհարկե սա ոչ ֆորմալ հարթակ է, ոչ պաշտոնական հարթակ է այդ հարցումների ուղարկման եւ ստացման, բայց օպերատիվ հնարավորություն է ստեղծում մեզ ինֆորմացիան շատ արագ կերպով հավաքել, բայց ցանկացած կոնկրետ գործով մենք փորձում ենք համագործակցել այլ պետությունների իրավասու մարմինների հետ, այսինքն այլ պետությունների տալիս են այդ ինֆորմացիան որոշ դեպքերում այո, որոշ դեպքերում դժվարությամբ քրեական գործերով կապվում, գիտեք, որ ուղարկվում են բազմաթիվ քննչական պահանջներ։ Այդ քննչական պահանջների կատարման համար մի քանի նախապայմաններ կան։ Նախ քննչական պահանջը պետք է լինի ձևակերպված շատ գրագետ եւ պարունակի այն պահանջները, որը այդ երկիրը սահմանում է, կոնկրետ երկիր, որովհետեւ տարբեր երկրների դեպքում այդ պահանջները տարբեր են։ Երկրորդ նախապայմանը
այն է, որ կոնկրետ երկիրը պետք է շահագրգռվածություն ունենա կամ տրամադրված լինի, որպեսզի օգնություն ցուցաբերի, հա։ Եվ որոշ դեպքերում շատ դժվար է լինում հաղթահարել այս երկրորդ նախապայմանը, բայց դա բնավ անհնար չէ։ Մեր դեպքում շահագրգռվածությունը երկրների փոքրինչ ավելի մեծ է, կարող եմ ասել, որովհետև շատ դեպքերում խոսքը գնում է հենց այդ երկրներում գտնվող ապօրինի ծագում ունեցող գույքի մասին։ Այսինքն մեխանիզմներ կան տարբեր, օրինակ շատ երկրներում ընդունված է երկկողմ համաձայնագրերի կնքումը, ըստ որի նրանք այդ ապօրինի ստացած եկամուտը կամ գույքը կարող են կիսել։ Դա նաև վերաբերում է նախկին պաշտոնյայի, չէ՞, որ կարող է գա ձեր մոտ ու ոնց որ ձեր հետ համագործակցի։ Ես բազմիցս հարցազրույցներում նշել եմ, որ գործերի ամփոփման ժամանակ ամփոփվում են այն տվյալները, որոնք հաջողվել են ձեռք բերվել ուսումնասիրության ընթացքում։ Այսինքն չի բացառվում, որ մենք կարողացած չլինենք օբյեկտիվորեն ձեռք բերել այնպիսի ապացույցներ, որոնք կվկայեն անձի օրինական եկամուտների առկայության մասին, եւ ես միշտ նշում եմ, որ խիստ ցանկալի է, որպեսզի շահագրգիռ անձինք ներկայանալով իրավասու մարմնին ներկայացնեն իրենց հասանելի աղբյուրները, այսինքն ապացույցներ, որոնց իրենք են տիրապետում եւ որոնք հասանելի չեն մեզ, որոնք կպարունակեն տվյալներ եկամուտների օրինականության վերաբերյալ եւ այս առումով մեր պրակտիկան ցույց է տալիս, որ սկզբնապես հայտնաբերված, ապօրինի ծագում ունեցող գույքի ծավալը կարող է նվազել վերահաշվարկի արդյունքում կամ օրինակ մնալ ամփոփող, եթե ներկայացված տվյալները, տեղեկությունները առանահավատ չեն դիտարկվում վարույթ իրականացնող մարմնի կողմից։ Եվ քանի որ գործընթացը, process-ը բավականին ճկուն է, հնարավորություն է տալիս կողմերին բանակցելու։ Այսինքն մենք ամփոփման ժամանակ ֆիքսում ենք, ենթադրենք մի թիվ ապօրինի ծագում ունեցող գույքի ծավալ, որը վիճարկելի է որոշակի դեպքերում, եթե կան օրինակ ապացույցներ։ Եթե չկան ապացույցներ, ուրեմն մեզ համար առնվազն դա դառնում է ոչ վիճարկելի։ Եվ մենք դիմում ենք արդեն դատարան հայցադիմում ներկայացնելով հայտնաբերված գույքի բռնականացման պահանջով։ Ընդհանուր որքան կտևի ձեզ այդ ամբողջ process-ը ավարտին հասցնել է, թե դա արդեն ձեզանից կախված։ Ուսումնասիրությունների տևողության տեսանկյունից արդեն նշեցի, որ ժամկետային առումով մենք ինքներս սահմանափակված ենք, բայց երբ արդեն process-ը թևակողեց դատական փուլ, այս առումով ժամկետներ կդժվարանամ նշել, իհարկե մեզ համար խիստ ցանկալի է, որ այդ ժամկետները լինեն խիստ սահմանափակ։ Բայց այսօր ունենք մի իրավիճակ, որ դատավորները ծանրաբեռնված են, այն դատավորները, որոնք քննում են ապօրինի ծագում ունեցող գույքի վերաբերյալ գործեր, քննում են նաև քաղաքացիական այլ գործեր, եւ ես հուսով եմ, որ մոտ ապագայում հակակոռուպցիոն դատարանի ձևավորմամբ այս ծանրաբեռնվածության խնդիրը որոշակի առումով լուծելի կդառնա, քանի որ այդ ժամանակ ապօրինի ծագում ունեցող գույքի բռնականացման գործերով զբաղվող դատավորները կքննեն միայն այս գործերը։ Այսինքն այս դեպքում հույս կունենանք, որ այդ դատական նիստերի ձգձգումները չեն լինի երկարաժամկետ շատ։ Իսկ առաջին գործը արդեն կա, որ երբ է լինելու է ձեր։ Դատական նիստը առաջին տեղի ունեցել եւ հետաձգվել է։ Որ գործով է, եթե գաղտնիք չէ։ Սերբ Հարությունյանի գործով, ԱԱԾ նախկին պաշտոնատար անձի գործով առաջին նիստը, Անդրանիկ նիստը տեղի ունեցել 3 եւ կողմերի ոչ պատշաճ ծանուցմամբ պայմանավորված նիստը հետաձգվել է 1-ից ավել ամսով։ Այսինքն եթե այս գործընթացը այդպես շարունակվի, նիստերը հետաձգվեն, երկար տարիներ կարող է կանխատեսումներով նախնական կարող է նախնական լսումների փուլը մի տարում նոր ավարտվել։ Մի հարց էլ տամ, մի մտավախություն չկա, որ դրա պատճառով ասեն, որ օրենքը չի գործում, օրինակ։ Դրա պատճառով հենց ձգձգվի։ Օրենքը չի գործում, եթե դա ոչ կիրառելի է։ Եթե օրենքը չի կիրառվում, դա այլ հարց է։
Այսինքն մարմինները, որոնք կարող են կիրառել օրենքը, պետք է շահագրգռվածություն ունենան կիրառել օրենքը, չէ՞, եւ եթե չեն կիրառում կամ չի կիրառվում օրենքը այս կամ այն օբյեկտիվ պատճառով, օրինակ, չգիտեմ, ծանրաբեռնվածություն շատ է, նիստերը ամիսը մեկ են տեղ ունենում, ենթադրենք, սա բնավ չի նշանակում, որ օրենքը չի գործում կամ չի կարող գործել։ Հատկապես սա որևէ կերպ չի կարող կապված լինել օրենքի երևակայական խնդիրների հետ, օրինակ, հա, շատ հաճախ այդ խնդիրը բարձրաձայնվում է, որը մեզ համար կարելի ասել գոյություն չունեցող խնդիր է, որովհետև մենք այստեղ բան չենք անում 300 գործով։ Դե հետ այլ խնդիր է հենց, որ չի լինում, արդյունք չեն տեսնում ժողովուրդը ու ասում են տեսեք, չկա, չի լինում։ Այն մարդիկ, ովքեր որ իրենց կյանքում երբևէ առնչվել են դատարանների հետ, միանշանակ գիտեն, որ process-ը կարճաժամկետ չէ։ Միայն այն, որ մենք ունենք երաստիճան դատական համակարգ, դա արդեն իսկ բավարար է, որպեսզի մեր մտքում, հա, պլանավորենք, որ X կամ Y գործը առնվազն կես տարի տևելու է։ Որովհետև եթե մենք չբողոքարկենք, բողոքարկելու է կողմը եւ այլն եւ այլն։ Եվ հստակ այդ բիզնես process-ները մեր աչքի առաջ ունենալով, թե որ գործողությունը ինչ ժամկետ է պահանջում, մենք կարող ենք ասել, որ առնվազն այս ժամկետից պակաս չի լինի, օրինակ։ Բայց ինչքան կտևի չեմ կարող ասել, որովհետև ես չեմ կարող բացառել այդ փուլերի ընթացքում, օրինակ հաշտության համաձայնության կնքումը, որը միանգամից կկրճատի բոլոր ժամկետները։ Հիմա էլ չեմ կարող բացառել հնարավորությունը, որ ինչ-որ գործեր հաշտության համաձայնությամբ կավարտվեն ու հույս ունեմ, որ շուտով նման օրինակներ կունենանք։ Շնորհակալություն ձեզ արդյունավետ աշխատանքի համար։